Հարգելի պարոն նախարար, ողջունում եմ ձեզ եւ ձեր գլխավորած պատվիրակությանը Հայաստանի Հանրապետությունում, Երևանում, որպես շարունակություն նախորդ տարի Լեհաստանում մեր հանդիպման եւ ձեռքբերված պայմանավորվածություններ, սա Հունգարիայի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարի առաջին այցն է Հայաստանի Հանրապետություն մեր հարաբերությունների վերականգնումից հետո, երկարատև ընդմիջումից հետո. Ես հավատացած եմ, որ փոխադարձ այցելությունները իսկապես նպաստում են հարաբերությունների զարգացմանը եւ ուզեմ հիշատակել նաեւ Հունգարիայի փոխվարչապետի այցելությունը Հայաստանի Հանրապետություն, մեր տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի այցելությունը Հունգարիա, այժմ պարոն Սիարտոյի այցելությունը Հայաստան եւ պետք է ասեմ, որ աշխատանքներին տանում նոր փոխադարձ այցելություններ կազմակերպելու ուղղությամբ. Հարգելի գործընկերներ, մեր այսօրվա խորհրդակցությունների ընթացքում նախարար Սիարտոյի հետ անդրադարձել ենք Հայաստան-Հունգարիա երկխոսության հեռանկարներին, երկուստեք պատրաստականություն հայտնելով գործնական քայլեր ձեռնարկել տարբեր ոլորտներում, մասնավորապես քաղաքական երկխոսության, տնտեսական հարաբերությունների, գիտական, կրթական, մշակութային ոլորտներում առկա իսկապես լուրջ ներուժը իրացնելու, հնարավոր ներդրումները, երբ դա արդեն վերաբերում է տնտեսությանը, խթանելու ուղղությամբ ընդգծել ենք էներգետիկայի ոլորտում համագործակցության հնարավորությունը, կարևորում ենք նաև ապակենտրոնացված համագործակցության հնարավորությունների իրացումը. Կարևոր եմ համարում երկու երկրների խորհրդարաններում բարեկամական խմբերի ձևավորումը եւ նրանց հետագա հարաբերությունները, գործընկերությունը. Եվ կարծում եմ, որ այս ամենը նաև միջխորհրդարանական համագործակցությունը հիմք կդառնա ինչպես երկկողմ հետագա բարելավման հարաբերությունների համար, այնպես էլ միջազգային տարբեր հարթակներում համագործակցության համար. Իհարկե կցանկանայի ընդգծել, որ մենք բարձր ենք գնահատում Հունգարիայում պաշտոնապես որպես ազգային փոքրամասնություն ճանաչված հայ համայնքի գոյությունը եւ Հունգարիայի կառավարության հոգացությունը հայ համայնքի նկատմամբ, եւ դրա վառ օրինակներից է Բուդապեշտի Սուրբ Գրիգոր Լուսավիչ հայ կաթողիկ եկեղեցու վերաբացումը. Հարգելի ներկաներ, այսօր քննարկել ենք նաեւ Հայաստանի եւ Եվրոպական Միության միջև ընդլայնվող գործընկերության առնչվող հարցեր. Վստահություն ենք հայտնել, որ տարածաշրջանում տնտեսական զարգացման խթանման ուղղված այդ տրամաբանության վրա կառուցված փոխգործակցությունը, այդ թվում ԵՄԱ աջակցությամբ, կունենա իր դրական արդյունքը. Այս համատեքստում քննարկել ենք տարածաշրջանային տարբեր ծրագրերի Հայաստանի Հանրապետության ներգրավվածությունը, մասնավորապես վկայակոչելով նաև Հայաստանի վարչապետի եւ Եվրոպական հանձնաժողովի նախագահի հոկտեմբերի 5-ի համատեղ հայտարարությունը, որում նշվեց, որ հանձնաժողովը կաջակցի Հայաստանի մասնակցությանը տարածաշրջանային նախագծերում, ինչպիսին է Սևծովյան էլեկտրաէներգիայի մալուխը. Քննարկել ենք նաև Հայաստան-Եվրոպական Միություն համագործակցության այլ թեմաներ, կարևորել ենք եւ երախտագիտություն ենք հայտնել Հունգարիային մասնակցության համար Հայաստանում Եվրոպական Միության քաղաքացիական առաքելությանը։ Պարոն նախարար, ձեր այցը տեղի ունենում մի իրավիճակում, երբ մենք կարող ենք խոսել, ինչպես նշեցի, առկա հնարավորություններից, բայց եւ պետք է կարողանանք համարժեք գնահատել տարածաշրջանային ընդհանուր զարգացումները, որոնք իրենց հերթին էական ազդեցություն ունեն տարածաշրջանի անվտանգային իրադրության եւ կայունության վրա։ Վստահ եմ, որ Հունգարիան նաեւ որպես ԵՄ-ի անդամ երկիր հաջատեղյակ է բոլոր զարգացումներին։ Կընդգծեմ, որ Հարավային Կովկասում երկարատև եւ մեր ժողովրդի համար արժանապատիվ խաղաղության համար կենսական է ապահովել ուժի կիրառման եւ նաեւ ալյատյաց քաղաքականության բացառում, քանզի մենք արդեն ականատես ենք եղել դրանց դրսևորումներին, որոնց մասիվ բազմից ենք ահազանգել։ Ընդամենը 1 ամիս առաջ Լեռնային Ղարաբաղում ըստերության ավարտին հասցվեց էթնիկ զտման քաղաքականությունը եւ ավելի քան 100 000 հայեր ստիպված եղան իրենց կյանքը փրկելու համար փախնել, հա, բռնի տեղանվեցին Լեռնային Ղարաբաղից, լքեցին իրենց պատմական հայրենիքը եւ այժմ փախստական որպես ապաստան են գտել Հայաստանի Հանրապետությունում։
Ակնհայտ է, որ տարածաշրջանում հարատև խաղությունը պահանջում է տարածաշրջանի բոլոր երկրների հանձնարարություն և գործուն քայլեր և հրաժարում առավելապաշտական կրտումներից։ Դա հնարավոր է անել, հնարավոր է հասնել Հայաստանի և Ադրբեջանի միջև կայուն խաղության, խաղության պայմանագրի կնքման, եթե միանշանակ լինի Հայաստանի և Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը և իրականացվի երկու երկրների սահմանների դելիմիտացիա, 1951 թվականի Ալմաթայի հռչակագրի և ԽՍՀՄ ամենաթարմ քարտեզների հիման վրա։ Պատահական չէ, որ հենց այս ուղենիշներն են իրենց արտացոլումը գտել հոկտեմբերի 5-ին ընդունված Գրանադայի քառակող հայտարարության մեջ, որին մեկակը կալում ենք նաև մյուս միջազգային գործընկերների գործնական աջակցությունը։ Փոխվստահության մտնորդի ձևավորման հնարության ստեղծման համար իհարկե կարևոր է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների հասցեագրումը և նաև Լեռնային Ղարաբաղում թողնված հարուստ հայկական ժառանգության պահպանման հարցի հասցեագրումը։ Պարոն Սիարտո, ևս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում այսօրվա անկեղծ և գործնական քննարկումների համար, մեր փոխգործակցություն առաջ տանելու ձեր պատրաստականության համար և սիրով խոսքը փոխանցեմ ձեզ։